Գրանց մեմ ավիճ։ Չեք գալու։ Չեք վերադառնա, շատ կարճ։ Երկամյա դադարից հետո դատավորները միության նոր նախագահ են ընտրում։ Երևան Խունտկարյանից հետո կառույցը նիստ չի հրավիրել։ Հիմա շտապում են լրագրողների հարցերին պատասխանելու ժամանակ չկա։ Տեխնատուները երկուսն են՝ Վերաքննիչ քրեական դատարանի դատավոր Ալեքսանդր Ազարյանն ու Վճռաբեկ դատարանի քրեական պալատի դատավոր Ելիզավետա Դանիելյանը։ Տեղեկատվություն եմ ստանում, որ կազմակերպված է տապալել հենց կոնկրետ միության նախագահի ընտրությունները։ Ազարյանը ծրագիր ու նպատակներ ունի, գիտի ինչպես կվարվի, եթե դատավորներն իրեն տան վստահության քվեն։ Միության այսօրվա աշխատանքը գոհացուցիչ չէ, գործունեություն չկա։ Այսինքն ինչ-որ գործունեություն պետք է լինի, որ գնահատական արժանանա։ Ընդհանրապես գործունեություն չկա։ Միությունը վերջապես կսկսի դատավորների շահերը պաշտպանել։ Այս ընտրությունից դատավորների ակնկալիքները մեծ են։ Այսօր մեր գալու նպատակը դա է, որ միությունը սկսի աշխատել գլխավորության Պարոն Ազարյանին։ Օրեր առաջ դատավորներից մի քանիսը համակարգի խնդիրների վերաբերյալ հայտարարություն էին տարածել, պնդում էին, թե արդարադատության նախարարության կողմից դատավորների հանդեպ կարգապահական վարույթների հարուցումը խոչընդոտում է դատավորների անկախությանը։ Արձագանք առ այսօր չկա։ Խոսքը նրա մասին է, որ լինի այնպես, որ կոնկրետ առիթ լինի, օրինական առիթ լինի դատավորի նկատմամբ կարգապահական վարույթներ հարուցելու համար։ Դատավորների քննարկումներն ու ընտրությունները փակ դռների հետևում էին։ Դատավորների միության նախագահ ընտրվեց Ալեքսանդր Ազարյանը։ Հերմինե Ղարիբյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։